Ձեր խոսքը, ելույթը դատարանների մասին եւ մի պահ գայթակղություն առաջացավ կամ փաթաթվեմ ձեզ, ասեմ փաստորեն դուք այսքան ազնիվ անմեղ մարդ եք եղել, ես էլ մտածել եմ, թե դուք եք ինձ նստացրել, փաստորեն էլիտաները համ նստացնում են, մաֆիաները համ ազատում են, ես էլ փող չունեի ճիշտն ասած, նույնիսկ փաստաբանի վճար, անկեղծ եմ ասում, չէ, դե մի ծծեք, օգնենք մի քիչ։ Ասել եմ, չեք օգնել։ Հա։ Ու վերջը հետո իրականություն վերադարձա, հասկացա, որ դատավորն էլ էր ձեր կողմից նշանակած դատախազն էլ, մյուսն էլ, մյուսն էլ, վերջը։ Բայց իմ մասին չի հարցը։ Դուք կառավարության ծրագիր եք բերել, ինչպես իմ գործընկերը հարց տվեց, նախորդ բոլոր կառավարության ծրագրերը, որ բերվել է, փաստորեն, երբ որ հարց է տրվել չարածի, ձախողումների, տապալվածի մասին, միշտ բնականաբար որպես քաղաքական գործիչ ասել եք, որ դրա պատասխանը տվել է ընտրություններով Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձայն տալու միջոցով, այսինքն հավանության է տվել ապագայի ձեր ծրագիրը եւ նախորդի վերաբերյալ կարծես զրոյացվել է։ Հիմա ձեր կառավարության այս ներկայացված ծրագրի ամենաառանցքային ձեր ճաշակով կամ ձեր պատկերացնելով ամենաառանցքային 2-3 կետեր նշեք, որոնց չկատարումը կամ ձախողումը դուք կհամարեք տապալում կառավարության համար։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց էլի եթե դուք անդրադարձաք այդ թեմային, ես էլ անդրադառնամ։ Հարցը, թե որ դուք այսօր այս դահլիճում նստած եք, դա մեր արդարադատության համակարգի առավելությունն է, թե թերությունն է։ Որովհետև եթե ասենք նույն տրամաբանությամբ, էլի Հայաստանում մենք շարունակաբար առնչվում ենք այդ բանի հետ, որ սեփականաշնորհման ոչ ենթակա հողերը, այսինքն հանրությանը օրենքով երաշխավորված հողերը սեփականաշնորհում են։ Ուզում եք ասեք, որ ձրի է կարել այդ։ Եթե կներեք, ես չեմ ուզում, էլի եմ ասում, որևէ այլ նկատառում ոչ էլ անձնավորված ընդունեք, բայց ես համարում եմ, որ այն դուք, որ հիմա այս դահլիճում նստած եք, այդ պրոբլեմ է։ Այդ նշանակում է Հայաստանում արդարադատություն չկա, որովհետև ինչքան կարելի է այդ անպատասխանատվության մթնոլորտը շարունակել։ Եվ դուք այս դահլիճում նստած եք եւ այս խմբակցությունում նստած եք, որովհետև համոզված եմ, որ այդ թվում գիտեք ինչի եք այդտեղ հայտնվել, որովհետև գիտեք, որ հենց այս շրջանակն է, որ ունի համապատասխան ձևերը, գիտի, թե ոնց մարդկանց օգնի, որ նրանք պատասխանատվությունից խուսափեն։ Ստեղ սեթևետելու անհրաժեշտություն չկա։ Էլի եմ ասում, ես ոչ մեկին չեմ ցանկանում, այսինքն նկատի ունեմ անձնավորված նեգատիվ բան չունեմ ասելու։ Բայց այսօր դատախազությունը, ես չգիտեմ, դա ձեր ժամանակ ա եղել, ձեզնից առաջ ա եղել, ասենք 4 տարի չարչարվում է, որ Վանաձորի կենտրոնական զբոսայգին վերադարձնի հանրությանը։ Վանաձորից, Իջևանից, երեխեքից այգիները գողացվել են։ Երեխեքից մանկապարտեզներ են գողացվել, դպրոց, ես չեմ ասում այդ բոլորը դուք եք արել։ Դրա ես ճիշտն ասած ձեր գործի բանը էությունն ու բովանդակությունը չգիտեմ, որ հիմա, բայց ինչքան մամուլում եմ կարդացել, 60 հոդվածի հողը սեփականաշնորհվելու մասին է։ Կներեք, դա հանցագործություն է։ Ինչ վերաբերվում է ծրագրին, ուրեմն էլի ուզում եմ ասեմ, աշխարհի պատմության մեջ չի եղել որևէ կառավարություն, որ իր ծրագիրը 100%-ով իրականացնի, ու չի լինելու։ Չի լինելու։ Եւ առաջնահերթությունները ես նշել եմ, եւ էլի ցանկացած հարց, սա քաղաքական պրոցես է, քաղաքական հարթակ է եւ քաղաքական հարց է, ի վերջո, այն ինչ որ պետքա դե յուրե գնահատականի արժանանա, պետքա դե յուրե գնահատականի արժանանա։ Բայց ի վերջո քաղաքական պրոցեսը ունի մի դատավոր, այդ դատավորը ժողովուրդն է։ Ժողովուրդն է դատ անում, թե ինչը ինչոց է։ Դա անխուսափելի, այսինքն ես նոր բան չեմ հորինում, դա նախկինում էլ գոյություն ունեցած եւ միշտ էլ գոյություն եւ ժողովրդավարության անբաժանելի մասն է։ Արձագանք։ Կենտրոնական այգին ես եմ վերադարձրել, իսկական կենտրոնական այգին ձեր նախկին համակիրներից մեկից։ Շուտ եմ վերադարձրել ու վերանորոգել ենք։ Այսօր այդ կենտրոնական զբոսայգին լրիվ նոր որակի, այդ ձեր ասածը նախորդ ժամանակաշրջանի վարձակալությունները, որ իմ հետ երբևիցե չի առնչվում։ 60 հոդվածի հարցով Հա, ճիշտ է։ 60 հոդվածի հարցով սա իրավական դաշտ չի, որ մենք վիճենք, մի օր առիթ կլի իրավաբանների միջոցով 60 հոդվածով դուք ինձ հետ հավասար գալիս եք, որովհետև այդ 60 հոդված չի եղել իրականում, դուք այս վերջերս հաստատել եք կառավարությունով, համայնքի ավագանով, քաղաքի գլխավոր հատակագիծ, որտեղ իմ բոլոր որոշումները մնացել են իմ տված իրավական կարգավորումների շրջանակում եւ դա դուք հաստատել եք, բայց հիմա դրա պատճառով ինձ դատում էին։ Եվ հարցիս արձագանքը, եթե կառավարության ծրագիրը դուք համարեք տապալված, ինչ եք պատրաստվում անել, որ նոր ինձ պատասխանեցիք։ Դուք իրավական, քաղաքական ինչ պատասխանատվություն եք դուք ինքը ձեզ համար, որպեսզի այլ մեխանիզմներ չկիրառվեն կամ Բայց կներեք, ես եկել եմ կառավարության ծրագիր ներկայացնելու, ես հիմա պետք է ձեզ հետ քննարկեմ կառավարության ծրագրի տապալման սցենար։ Ես չեմ եկել ձեզ ներկայացնելու, թե ոնց ենք տապալելու կառավարության ծրագիրը։ Ես եկել եմ ստեղ ասելու, որ մենք այս ծրագրով աշխատելու ենք, բայց եթե տապալեք, բա հələ դուք ասեք, ձեր ծրագիրը որ տապալել եք, ոնց եք պատրաստվում դրա պատասխանատվությունը կրել։ Բա ասում էիք, կառավարության նիստեր էիք անում, վարչապետուկու կառավարությունուկու էիք խաղում, հետաքրքիր է, հիմա էլ եք խաղում այդ խաղերը, որ խաղում եք, լուսաբանում եք, դուք հələ ձեր պատասխանատվության մասին ասեք, դուք հələ ասեք ձեր ընտրակաշառքների տակից ոնց եք դուրս գալու, այն որ ասում էիք մենք հաջորդեսենք, հաջորդենենք, դրա տակից ոնց եք դուրս գալու։ Այսինքն հիմա դուք ինձ ասում եք, ես չեմ եկել այստեղ ձեզ ասելու, որ գիտեք ինչ, մեր կառավարության ծրագիրը տապալվելու է, եւ այս դեպքում մենք պատրաստվում ենք էս անել։ Մենք պատրաստվում ենք իրականացնել այդ ծրագիրը։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, գիտեք, դա ինձ հետաքրքիր չի, իրավապահների հետ քննարկեք։ Իրինա Յոլյան։ Լռեք, պարոն Ղազարյան։ Քիչ առաջ, մինչ դուք փորձում էիք փրկել զինված ուժերում տեղի